Պետքին Գրիգորյան, եթե չեմ սխալվում, ոստիկանների գործողությունները վերջին օրերի քննադատել էիք, բռնության տարեր էիք նկատել։ Այս օրերին այդ մասին հանրահավաքների ժամանակ շատ-շատ է խոսվում։ Ինչն է հատկապես ձեզ անհանգստացրել։ Տեսեք, մենք այս օրերին յուրաքանչյուր օր օրվա փաստերը եւ մեր միջտադիտարկման վերհանված եւ նաեւ բաժիններում մեր առաջարկական խմբերի աշխատանքով վերհանել էինք եւ այո, որոշ օրերի դեպքում հիմնականում բացի Երևանից արձանագրել էինք դեպքեր, երբ ոստիկանություն անձանց բերման ենթարկելիս օգտագործել էր կիրառել ոչ համաչափ ուժ։ Եվ մենք նաեւ փորձել էինք մեր հայտարարության բացահայտել ոչ համաչափը պետք է գնահատվի առանձին դեպքերում եւ պետք է լինի մինիմում անհրաժեշտ ուժի, հաշվի առնելով ինչպիսի դիմադրություն է ցույց տալիս անձը եւ այլն։ Այսինքն փորձել ենք նաեւ մեկնաբանել, որպիսի պարզ լիներ ուղղորդիչ լիներ։ Իհարկե դիմումներով նաև դիմել էինք, գրել էինք ոստիկանություն, անձամբ ոստիկանության ղեկավարության հետ նաև շփումներ եմ ունեցել այդ բոլոր օրերին եւ խնդիրները բարձրացրել ենք եւ ուզում եմ ասել, որ նաև ուրախ էի երեք տեսնել, որ մենք ունեցանք տարբերվող իրավիճակ, որովհետև այդ բռնության կամ անհամաչափ ուժի կիրառումը տեսնում էինք մենք օրերի ընթացքում, ինչպես էր ավելացնում ագրեսիան երկու կողմից էլ, ընդ որում երկու չէ, երևի թե երեք կողմից, մի կողմն էլ հանդիսանում էին այն քաղաքացիներ, ովքեր չէին մասնակցում, բայց ինչ-որ ձևով ներգրավում էին, բախումներ էին տեղի ունենում մասնակիցների ու ընդհանրապես չմասնակցող անձանց միջև, այնպես որ այս շատ կարևոր փոփոխություն էր գործելակերպի։